ծանոթ եմ եղել Հովհաննես Թումանյանի հետ։ Ճիշտ պատկերացնել բավականին դժվար է, որովհետև Հովհաննես Թումանյանը մահացավ 73 տարի սրանից առաջ, բայց իրոք ես նրան ինձ ճանաչում էր, միշտ ասում է, Վիկտոր, պատմիր, ասում է, դու ինձ բանի մասին, Սիրիուսի մասին, և գրեց ոտանավոր Սիրիուսի մասին, չեք կարդացել։ Հովհաննես Թումանյանը ունի մի ոտանավոր Սիրիուսի մասին։ Ինչ է, ես բացատրեցի, որ Սիրիուսը սովորական աստղ է, սովորական աստղ է, բայց որովհետև նա եղած ամենամոտ աստղերից մեկն է, և պատահաբար այնպես է ստացվել, որ նա իր պայծառությամբ ավելի բարձր է, քան մյուս մեր հարևանները։ Թեև իհարկե մեծ հեռավորությունների վրա կան աստղեր, որոնք տասնյակ և հարյուրավոր անգամ ավելի կամ հազարավոր անգամ ավելի պայծառ են, քան Սիրիուսը։ Բայց այս մեր անմիջական շրջապատում ամենապայծառն է։ Հետևաբար, երբ որ մենք նայում ենք երկնքին, երկնքի վրա ամենապայծառ աստղը մենք տեսնում ենք Սիրիուսը։ Սիրիուսը։ Դուք դա պատմում էիք Թումանյանին։ Այո, իհարկե։ Այո։ Գնում էիք իր տուն, Եվ նա գրեց մի ոտանավոր Սիրիուսի մասին։